Լրագրող Ջամալ Հաշոգի իսպանությունը բողոքի մեծ ալիք էր բարձրացել ընդդեմ Սաուդյան Արաբիայի, որն ընդունել էր, որ Հաշոգին սպանվել է իր երկրի դիվանագիտական առաքելության տարածքում իրան վտանգության գործակալների կողմից, սակայն ԱՄՆ-ի նախագահ Թրամփը հետ էր կանգնել Սաուդյան իշխանություններին քննադատելուց, ընդգծելով, որ Սաուդյան Արաբիան չափազանց կարևոր երկիր է Միացյալ Նահանգների համար։ Մենք չենք պատրաստվում հրաժարվել 100 միլիարդավոր դոլար արժողության պատվերներից եւ դրանք փոխանցել Ռուսաստանին, Չինաստանին եւ մյուսներին։ Ինձ համար Ամերիկան առաջնային է։ Եթե մենք խզենք հարաբերությունները Սաուդյան Արաբիայի հետ, նավթի գները թռիչ կարձանագրեն։ ԱՄՆ-ի սենատը ընդունել է բանաձև, դատապարտելով Սաուդյան Արաբիային։ Իսկ ներկայացիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսին Հաշոգի իսպանությունից 100 օր անց կրկին անդրադարձել է այս ողբերգությանն ու քննադատել նախագահ Թրամփին, նշելով, որ եթե իր համար կոմերցիոն շահերը առաջնային են օրենսդիրների հայտարարություններից ու գործողություններից, ուստի պետք է արձանագրել, որ ԱՄՆ-ը կորցրել է մարդկանց զանգվածային իսպանությունների մասին որևէ տեղ եւ որևէ պահի խոսելու բարոյական իրավունքը։ 2018 թվականին գրանցվեցին լրագրողների սպանության շատ դեպքեր ներառյալ Մերիլենդի Անապոլիս քաղաքում տեղի թերթի խմբագրության վրա զինված հարձակումը, որին զոհ գնացին 5 աշխատակիցներ։ Մամուլի ազատության պաշտպանության աջակցության բացակայությունը Սպիտակ տան կողմից վտանգի է ենթարկում լրագրողներին ամբողջ աշխարհում։ Ավտորիտար առաջնորդները աշխարհում կրկնում են կեղծ լուրեր եւ մարդկանց թշնամիներ արտահայտությունները, օգտագործելով դրանք որպես պատճառ լրագրողներին ձերբակալելու համար։ Հաշոգի իսպանության դատապարտումը աջակցություն ստացավ նաև հանրապետականների շրջանում։ Ըստ հանրապետական սենատոր Ուիլ Հարդի, Հաշոգի իսպանությունը հայտնվեց բոլոր ամերիկացիների ուշադրության կենտրոնում, անգամ նրանց, ովքեր չեն առնչվել երբևէ լրագրության հետ։ This has spurred a Այն քննարկման նյութ է դարձել հարավային եւ արևմտյան Տեքսասում։ Այնտեղ մարդկանց մեծ մասը չի կարող ճիշտ արտասանել Հաշոգի անունը։ Շատ մարդիկ մոտեցել են ինձ եւ հարցրել, թե ինչու է այս ամենը այդքան կարեւոր։ Դա ստիպում է շատ մարդկանց գիտակցել, թե որքան կարեւոր է ազատ մամուլը։ Ազատ մամուլի կարեւորության գիտակցումը ըստ օրենսդիրների Հաշոգի ժառանգության կարեւոր մասն է։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։